Լոռու մարզի Մարգահովիտ գյուղն է յուղի բնակիչների հետ որդ քաֆի ձևաչափով ամայնքային հանդիպում է կազմակերպել Հայաստանի երիտասարդ իրավաբաների ասոցիացիան, օգտագործելով ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաները, որքանով են նրանք ներգրաված համայնքի որոշումների կայացման և ամայնքապետանի գործունեության վերահսկման գործում։ Տեղական ինքնակառավարման մասին օրենքը շատ դեմոկրատական, շատ ժողովրդական օրենք է այդ առումով, որը թույլ է տալիս լայն մասնակցության հնարավորություններ, ինչպես նաև լայն վերահսկողության իրավունքներ։ Սակայն մենք պետք է դեռ կարողանանք պարզենք, թե ինչքանով են դրանք կիրառվում Հայաստանում։ Համայնքը ունի թերթ, Մարգահովիտի զորավիկ թերթն է, որ լուսաբանվում են համայնք գյուղապետարանի և համայնքում կատարվող բոլոր աշխատանքները, այնպես որ համայնքի բնակիչները լավ քաջատեղյակ են համայնքում կատարվող բոլոր աշխատանքներին։ Չեխիայի Հանրապետությունը մեծ փորձ ունի քաղաքացիների մասնակցությունը տին որոշումների կայացման գործընթացում ապահովելու, հենց այդ երկրի փոքր քաղաքի Չերսկի Բրոդի փորձն է ներկայացվում որպես հաջողված օրինակ։ Քաղաքային ֆորումներ, ռազմավարական նշանակության փաստաթղթերի և կոնկրետ թեմաների շուրջ հանրային քննարկումներ և այլն, սա է քաղաքի իշխանությունների աշխատելաոճը։ Քաղաքային ֆորումների գաղափարը կարևոր է ու հետաքրքիր, կարծում է քննարկման մասնակիցներից Նաիրա Սաֆարյանը։ Կարելի է Չեխիայի փորձը նաև մեզ մոտ իրականացնել։ Քննարկման թեման բավականին բուրըն արձագանք գտավ Մարգահովիտի բնակիչների բաժանվեցի խմբերի ու սկսեցին քննարկել համայնքի ավականու աշխատանքի թափանցիկության, հաշվետվողականության, իրենց մասնակցության ապահովման հարցերը վերհանեցին թույլ և ուժեղ կողմերը։ Ընդհանուր աշխատում ենք, որ ավելի թափանցիկ լինի, ավելի բաց լինի, պարզ լինի ժողովրդի համար մեր յուրաքանչյուր արած գործը, որոշումը։ Մի քանի ժամ տևած քննարկումներից հետո խմբերի մասնակիցները ներկայացրեցին իրենց կատարած աշխատանքների արդյունքները, համադրեցին մյուս խմբերի կարծիքների հետ։ Համայնքի ղեկավարը մենակ ոչինչ չի կարողանում, լավ հարցերը պիտի առաջ քաշվեն, որ լուծում տրվի այդ բոլորին։ Իսկ հարցերը առաջ են քաշվում բնակիչների կողմից։ Գյուղի հիմնական խնդիրները վաղուց տեսանելի են բնակիչների համար, մշտապես բարձրաձայնել են համայնքապետարանում, ավականու անդամներն էլ տեղյակ են, սակայն հարցը փոքր գումարին չի վերաբերում, գյուղը այդքան բյուջե չունի։ Առաջնային խնդիրը շարունակում է մնալ անբարեկարգ ճանապարհը, գեղեցիկ բնություն ու տուրիստների համար առանձնացված քոթեջներ ունեցող համայնք զբոսաշրջիկները գրեթե չեն այցելում վատ ճանապարհի պատճառով։ Հիմնականում ֆինանսների սղությունն է, ուրիշ խնդիր չեմ տեսնում։ Ձեռնությունները կան, գաղափարները կան, ցանկացողները կան։ Փորձագետ փաստաբան Արթուր Սուխյասյանը պնդում է, Հայաստանի օրենսդրությունը լավ հնարավորություններ է նախատեսում քաղաքացիների մասնակցությունը տին որոշումների կայացման գործընթացում ապահովելու համար։ Եթե քաղաքացիները օգտվեն իրենց իրավունքներից և օրենքով իրենց իրաշխավորված հնարավորություններից, կարծում եմ բավականին ամբողջական ձևով կարող են մասնակցել տեղական ինքնակառավարմանը։ Մենք այստեղ բախվում ենք նաև մեկ այլ խնդրի, սա հանրային իրազեկության խնդիրն է։ Ինչքանով է քաղաքացին տեղեկացված, որ ինքը իրավունք ունի մասնակցելու իր համայնքի կառավարման խնդիրներին։ Գյուղում տարեկան 4 անգամ լույս է տեսնում Մարգահովիտի զորավիկ թերթը։ Գլխավոր խմբագիր Հովհանես Սարդարյանը փաստում է, մարդիկ սպասում են թերթի նորություններին։ Ներքին որոշումներ, բան դա տենց չեն հրապարակում, կապված նաև ասենք թերթի տպագրվելու հետ, բայց այն ինչ որ գյուղին ընդհանուր ասենք վերաբերում է քննարկման առաջ կայադառնում, նմա դեպքեր որ շուտ, նմա դեպքեր նաև որ ուշ։ Համայնքային հանդիպումը ավարտվեց մասնակիցների քննարկում ու արդյունավետ են համարում։ Հայաստանում քաղաքացիների մասնակցությունը տեղական ինքնակառավարման մարմինների որոշումների կայացման գործընթացներում ԵՄ-ի փորձի ներկայացում ծրագիր իրականացնում է Հայաստանի երիտասարդ իրավաբաների ասոցիացիան, գործընկեր Վրաստանի երիտասարդ իրավաբաների ասոցիացիայի և Agora Center Europe ՀԿ-ների հետ համագործակցությամբ։ Ծրագիրը ֆինանսավորվում է Չեխիայի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կողմից։ Առաջիկայում Հայաստանի երիտասարդ իրավաբաների ասոցիացիան Հայաստանի Լոռու մարզի մեկ քաղաքային համայնքում եւս կանցկացնի նման քննարկում, որդ քավի ֆորմատով նման երկու հանդիպում էր Վրաստանի երիտասարդ իրավաբաների ասոցիացիան իրականացնում Սամցխե Ջավախեթի շրջաններում։ Դրանց հիմնական նպատակն է վերհանել թիմերի որոշումների կայացման եւ գործունեության վերահսկման գործընթացում քաղաքացիների մասնակցության խնդիրները եւ փորձել դրանք լուծել թիմ ոլորտի օրենսդրության բարեփոխումների իրականացման միջոցով։